Պետք է մաս է առանձինը նայենք էլի։ Հիմա պարոն Գևորգյան, մեր նախկին փորձը ինչա ցույց տվեմ, մենք ի սկզբանե ասում էինք ինձ անենք փոքրին աջակցենք, ինձ անենք փոքրին աջակցենք, ինձ անենք, հետո արձանագրեցինք, որ փոքրերը չեն ուզում մեր աջակցությունը։ Որտեվ ինչքան մենք ծրագիր ենք արել, որ ասել ենք, այ շեմ դնենք, որ այս ծրագրից օգտվում են միջև 3 հեկտար, միջև 1 միլիոն եւ այլն եւ այլն, մենք տնտեսական էֆեկտ չենք ստացել։ Դե մի փոքրն էլ թողներ դնում անի մեծանա։ Մեր խնդիրը գյուղացու խաղը մթերելն է։ Է փոքրով պետք է ես կարծում եմ դա մենք անընդհատ այդ բանին ենք գալիս։ Փոքրը թողներ դնում անի մեծանա, որովհետև մենք չենք կարող այնպես անենք, որ բոլորին հավասարապես բանել։ Մեր շահառուն գյուղացին է, մենք ուզում ենք գյուղացին 110 դրամով կարողանա գոնե 110 դրամով խաղ մթերի։ Բա ի՞նչ անենք։ Հիմի ասենք ենթադրենք 3 հատ այն ձեռնարկություն կա, ասենք շիվարած կանգնենք, ասենք բա ո՞նց անենք, որ այդ 3 ձեռնարկության համար լավը լինի։ 3 ձեռնարկության համար էլ այդքան լիզինգի ծրագիր ենք անում, ինքը թոմեցանան, ի՞նչ անենք։ Ասենք ենթադրենք փոքրը, չգիտեմ, քանի լիտր սպիրտը արտադրում։ Հիմա կանգնենք, նստենք, ասենք, վայ, այդ 300 լիտր սպիրտը բա ո՞նց անենք, որ ավելի բան ձեռնտու պայմանով լինի։ Չեն կար, այսինքն ձեր ասած փոքրները ուրեմն բանա, ինչ են ասում, վիճակագրական շեղում է մեր ծրագրի մեջ։ Մենք մեղավոր ենք, որ ինքը փոքր է։ Խանգարել ենք, որ ինքը մեծանա։ Ինչ անենք։ Կամ ինչ առաջարկ ունենք, ինչ անենք։ Համեցեք։ Մենք երբ քննարկում ենք էկոնոմիկայի նախարարությունը շատ